Valiz, valiz yoğur, valiz. Valiz akbil. Մեզ պետք է նոր մարդ, հելացի մարդ, որ աշխատանքը կատարի։ Բալի ժողով։ Ինչու՞ չեք համոզում, պարոն Նիկողոսյանին համոզելով, փոխարեն համոզում եք ժողովրդին։ Երևի ժողովրդին ավելի հեշտ է համոզել։ Դե ոնց որ համոզում եք։ Դա թուրք արցիք է, որը ձևորվել է ձեզ մոտ։ Ես ընդհանրապես առաջարկում եմ բացենք այդ ճանապարհը եւ քննարկում եմ իրականացնել։ Եթե ձեր մոտ դա ընկալվել է որպես համոզել, ապա թուր սխալ է կարծիք է ձևորվել։ Իսկ ինչ վերաբերում է թե ինչու մենք չենք իրականացնում մեր գործողությունները, ըստ օրենքի ըստ սահմանադրության եւ իմ օրենքի համաձայն մենք իրականացնում ենք մեզ դրված լիազորությունները անչափով, որոնք ամրագրված են տվել օրենք։ Լավ, ես դες հասկանում եմ։ Իսկ մյուս պարագայում թե առաջացել են խնդիրներից, բոլոր խնդիրներն էլ քննարկել են, բոլոր խնդիրներն կա լուծում եւ պետք է միասնաբար բոլորս գտնենք այդ լուծումը։ Իսկ ինչ վերաբերվում է, որ առաջացել են բազում խնդիրներից, բնականաբար 16 տարվա մեջ արածի եւ չարածի համար հնարավոր է, եւ դա փաստում է այսօր, որ կան դժգոհություններ։ Եւ այդ կապակցությունը, որ մենք եկել ենք այստեղ, ականջալուր ենք եւ դե փորձում ենք հասկանալ այս խնդիրը եւ առաջարկենք միասնաբար կամ գտնենք այդ խնդիրների լուծումները։ Լավ, ես ձեզ հասկացա։ Հիմա ասենց մի բան, մենք չենք նկատել ոչ մի պլյուս մեր գյուղում, ոչ մի առավելություն, ոչ մի փոփոխություն դեպի լավը, մի ամբողջ տասնամյակ։ Ինչի վրա վստահ լինենք, որ հիմա ձեր խոսալուց ու քննարկումից հետո ինչ-որ բան է փոխվել։ Մենք չենք հավատում, ոչ մեկ չի հավատում այստեղ։ Բացարձակ։ Հա, կառավարությունը վատն էր, նախկին կառավարությունը վատն էր, մեր համայնքապետը կախվածություն ուներ նախկին կառավարությունից։ Բայց մի բանում դուք հավատում եք, որ ասում եք մենք չենք հավատում։ Առնվազն մի բանում դուք հավատում եք, որ դուք օգտագործելով ձեր իրավունքը, իրականացնելով խաղաղ անհնազանդության ապրել ու փակելով ճանապարհը ձեր խնդրին ականջալու կողմ։ Այ այդ խանով հավատացել է ու ճանապարհը փակել է։ Ականջալու լինելով վերամայնքը չի բավարարում։ Ու
իշխանությունների վերաբերմունք ու այն ինչ որ կա, արդեն իսկ վստահություն է տալիս, որ դուք ձեր բոքի ձայնը բարձրացնեք։ Եթե նույն վտարամամանության մենք դիտարկենք, այն նույն նախկին ժամանակահատվածները ևս դուք հնարավորություն ունեցել եք, սակայն չենք ունեցել, ազատություն չենք ունեցել, ակցիա կազմակերպենք, վախն է եղել մարդկանց մեջ, բռնատիրություն է տիրել, թե հավատքի, թե այլ դեգործուներով պայմանավորված չեք արել, հիմա դա չկա, չէ, հիմա դուք ձեր իրավունքների հարցում, իրացման հարցում ազատ եք, չէ, դե ինչ խնդիր է։ Ես ձեզ լսեցի, բայց համամի չեմ ձեր հետ, ես իմ ասելիքը հլևոր ժամանակավոր ասեցի արդեն։ Գյուղորդ, հիմա ինչն է պահանջում, գյուղապետի հրաժարականն են, չէ՞, գյուղը պահանջում, մեծամասնությունը, թե ոնց որ ասում ենք, գյուղը բաժանված է երկու մասի։ Ուրա, չես արին բաժանվել գյուղը երկու մասի։ Մեր գյուղը միշտ եղել է միասնական ու մնացել է միասնական։ Հիմա այսինքն, եթե ձեր պանջը չբավարարվի, շարունակելու եք փակել, չէ՞, ճանապարհը փակել։ Կորոշի համայնքը, կորոշի։ Ինչ չեք ուզում դիմեք գյուղապետին, օրինակ երեք վարչապետը շատ ճիշտ խոսք ասեց, այն գյուղապետերի համար, որ գյուղացիները պանջում են իրենց հրաժարականը, եթե իրենք վստահ են, որ իրենք արդար են, իրենք կարան նորից ընտրվեն, թող հրաժարական տան, նոր արտահերտ ընտրություններ լինի եւ իրենք իրենց տեղնացությունը դնեն, չի ուզում ձեր գյուղապետը այդպես անի։ Ճիշտ է գյուղապետը։ Ճիշտ է գյուղապետը, գյուղապետը ոչ մի կեր չի ուզում հրաժարական տան։ Մենք իրան փոխանցում ենք։ Ամենաճիշտ տարբերակն է։ Նորից փոխեք ձեր վրա։ Դվարամուսում ուրա ճալաղաջ է։ Ձեր վրա վստահ եք, որ ոսկորներն է թողել, ճալաղաջները կերել։ Այդ ուրիշ, ինքը գիտի, չի անցնելու, չի կարալու անցնել։ Ժողովրդի վստահությունը չունի։ Կոմունիստական ուսանողական ժամանակ։ Մի խանգար, մի խանգար։ Հրաժարականը լսեր։ Փոխտա։ Թող հրաժարականը։ Խանութներում ծաղմեր մի մայթանից ոսկոր հետ էլա վերած, չկա կերած, դա էլ ոսկորն էլա կերած։ Պարոն գյուղապետ, բարև ձեզ, օրինակ երեք վարչապետը շատ ճիշտ լուծում առաջարկեց, այն վարչական շրջաններ մենք գյուղերում, եթե ժողովուրդը պահանջում է գյուղապետի հրաժարականը, ավելի ճիշտ լուծում է, եթե գյուղապետը, խնդրում եմ հարցը լծեք նոր, ինքը առաջարկում է, որպեսզի գյուղապետերը, եթե վստահ են, որ իրենք ռեյտինգ ունեն, հեղինակություն ունեն, թող հրաժարական տան, արտահերտ ընտրություններ նշանակվի եւ նույն գյուղապետը նորից իր թեկնածությունը դնի, եվ եթե ինքը վստահ իր հաղթանակի վրա, վստահ իր քվեի վրա, ընտրությունները չեք ուզում, այդ քայլին դիմեք։ Նախ ասելով, դա ոչ բոլոր համայնքի ոչ բոլոր բնակիչներն են, ոչ էլ ինչ որ դե 50% կամ 30% ընտրողներն են, որոնք ինձ ընտրել են։ Այսինքն այս մարդիկ չեն ձեզ ընտրել։ Այդ մարդիկ ընտրել են, բայց դա բնակության ընտրողների որ թվականատն է։ Բայց կեսն ասում է, գործենք, դրա համար չեն կարողացել գան։ Ցերեկը ժամը 6-ից հետո ավելի շատ կլինի։ Թող շատ լինեն։ Եթե պահանջում են թող 50%, 40% թող բանանեն, հավաքեն ստորագրություն, ես իմ հրաժարականը տամ։ Դուք որպես 40% հավաքես, ես քանի մոտ որ 30% հավաքել եք, միրոպե, ես հավաքել եմ ժամը։ Եթե դու վստահ ես քո վրա, միրոպե ներողություն, եթե դու քո վրա վստահ ես, եսի բարձ մեր ժամը, արդեն միրոպե, եթե դու քո վրա վստահ ես, որ դու ակուր ընտրված գյուղապետ ես, ունես մեզ քվե, ինչի՞ց ես ուրախ չես, որ ես քանովս եմ։ Դի նորից դի։ Ես կորոշեմ, դա իմ որոշումն է։ Որոշումն է, դա ժողովրդի որոշումն է, դա ավականու որոշումն է, դա իմ որոշումը չի։ Իմ որոշումը չի դա։ Ժողովրդի որոշումն է, ընտրողների 2000 ընտրող։ Ո՞վ է ուրախ դիլ ես, եթե քո հայտարարությամբ դու ասում ես, սա ժողովրդի շատ քիչ հատվածն է։ Ռուբեն, ո՞վ է ուրախ ես, որ քիչ հատվածն է, դի նորից փորձի։ Ամեն ինչը նորից եմ ասում։ Բայց դուք միչե որոշեք, գյուղը արդեն մասնատվում է, գյուղը արդեն գյուղը անդորը խախտվում է։ Ես էլ եթե հավաքեմ իմ կողմնակից։ Հավաքեք։ Ժողովրդին հանեք մեկը մյուսին։ Ամենաճիշտը դա նաև ձեր շահեցա բխում, դրեք ձեր թեկնածությունը նորից, թող տեսնեմ։ Ես իմ շահերի համար հաստատ համոզվեք, որ ես առաջ կետամ։ Իմ շահերի համար։ Դու կետակ, բայց ժողովուրդը կգնա։ Ոչ թե իմ, այլ ժողովրդի, այն մեծամասնության, որը որ կա։ Որը որ կա այսօր։
Ամեն ինչը պարզա։ Տեր ջան, ես դες լավ հասկանում եմ։ Երեկվա ամեն ինչը քննարկումից առաջացավ։ Երեկվա քննարկումից։ Եսի դու կանեիք մի ամիս առաջ։ Չէ, չէ, պարոն Նիկոլոս, մի քիչ երեկվա վրա, չէ, ընդհանրապես ջան, ընդհանրապես։ Չէ, չէ, կներես 1000 անգամ, որ ես թեկուզ անեմ անում, բայց ատենշ էլի, ճիշտ է, պետք է որ քեշ շիշը դնում ես, ինչ-որ գրանտի դակ ինչ-որ կաթում, հասես այդ մրագրամ հենու թափում։ Ես եմ տան իմ բրադը։ Ես ոսկի հա, պետք է մի բան եմ դրքապաճա դու քայնի, չէ՞ տան։ Այ դրքապաճա ես։ Նու եկավ վերջը շիշը կաթած ու թափում։ Այ այս։ Կաթած ու բան որ գյուղում նոր։ Չէ, եթե չեն կարդարում իմ այն։ Դա էլ եկավ շիշը։ Իմ ազնական գումարը։ Չէ կարելի ավել 2 ստորբա դնել։ Ինչ է, ավել 2 ստորբա ես այսօրվա վիճակով հենց հիմա։ Այդ ազնական գումարով մենք քիչ ենք կարում քաշել։ Փողոցը քաշում, ոչ, ինի հասեն կողքի փողոցը։ Կողքի փողոցը նա քաշում, ասենք իր ազնական գումարը։ Արդեն մոտ 3 կիլոմետր նորից քաշվում։ Իր ազնական գումարով չի կարում այսօր ապրի դու։ Դու տեղյակ ես, տեղյակ չես, ամուր ջրմուղն ես քեզ եկամ ասի միած իրավիճակը փոխ Էլի կոֆի սարքի մանկապարտեզը մոռացավ, ի՞նչ ա։ Մի րոպե։ Այո, էլի եմա։ Հալա հրաշ, լիք ջայլն է։ Ջան, քեզնից լավ է կարող աշխատել։ Գողոք, մենք թո գողոք ենք, տղե ջան, գողոք ենք։ Ես ինքս եմ որոշում, իմ որոշումն էլ կայացնեմ։ Ես իմ որոշումը կայացնեմ։ Այդքան մարդու չի որոշում կայացնել։ Այդքան մարդու չի։ Այո։ Այսքան մարդու չի։ Այդքան մարդու են ընտանի, ունեն ախտը, ունեն մարդու։ Ես քան մարդու չի։ ժամը 3-ը մարտի դեպքում մարտականացնում ենք բոլոր հարցերը քննարկում ենք։ Հասկանալի է, ժողովուրդ ջան, ճանապարհը բաց է քանի ժողովուրդ։ Եթե ուզում եք հանգարեք, հավատում եմ մարտականանում ու բոլոր հարցերը քննարկում ենք։ Իսկ քննարկ կան խոսքի բոլորը գան մարտականանի մոտ, թե դուք խոսքի քննարկողները։ Հա, դա քաղաք է, քննարկ իմաց բաց է քննարկում։ Դա թոքնեմ, ցաղանում ենք թոքնեմ։ Բոլորը ծեր ունենք ներկաներ։ Դե մեր կանքով չիրած կանքով, կանքով համակը ուզում եմ ներկանալ։ Սերվում պեջ են դուսը կնստեն։ Դե բերեք ճանապարհը բաց են քննարկում։ Մարսպետանի դալիճը մեր 500 հոգի կտեղավորվի։ Մի քանի ժամը դժվար թե խանգարի, բերեք ճանապարհը բաց են քննարկում։ Ախպերս, անցած Պավել։ Պավել ջան, մանը 30 տարեկան տղա է։ Ուրիշի տունն է նստում։ Ուրիշի տունը։ Պապեկան, հող բարձացնես, բոլոր հարցերը սելի են։ Հող տնա տեղ։ Քիպտի յուղից դուրս գա։ Ստե մի ոպե։ Յուղից դուրս գա, ստե հող ունենա։ Ես պապենական հող ունենա, որ իմ երեխուն տուն սարքի։ Մերը մի հատ 700 մետր ների կանձի։ Ես 1000 մետրներ չեմ։ Իմ երեխու համար քի երեխան դա ուրիշի տունն ստի։ Ես ասում եմ։ Հա, դե բաժանի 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 հող չկա, ապեր հող չկա, ով է մրցելա որ հող չի ասում Նիկոլոս Վաստղայը, չեմ այդ բղալած չեմ անի։ Բայց հող, ինչ հող ապեր, իմ երեխա 30 տարեկան տղա է։ Խետա ուրիշի տները ասի։ Այո ջան, դրա համար բոլոր հարցերը քննարկենք, բոլորը լսելիա։ Բնստենք հակառակ ձեռք, բոլորը կլսենք։ Ստե կարանք այդքան հարցը քննարկել։ Եթե միջոցներ չստեղծանք, այսօրվա ընդհանրի տոգի չհայտարարի չեկանք։ Մենք ավելի ուժեղ հարցաներ ենք անելու։ Ժողովրդի շատը կայնացա, չի եկել ստե, հա, որտեվ ավելի ուժեղի պիտի սպասանք։ Մարդու ձեզ կներես էլի։ Ինչքանով ենք ասենք մենք վստահ, որ հիմա մենք ստեից գնացինք, ասես նա ձևակերպեմ հարցը։ Գնանք, լավ։ Հիմա մարդիկ այսօր հույս հավատով եկեք կայնել են, մենք գնանք մարսպետարան, մեր հարցը, ոնց որ մենք որոշել ենք նման ձևի չկարող ենք ձևակերպել, կամ խոսքի մեր ուզածությունը չստանանք։
Երեմզացումը չստանանք մենք։ Մենք այսքան մարդ ասած եք մարդ չի գալու այնից։ Գա, սաղել գալու։ Օպտիկանը պատասխան։ Դե հիմա այդքան ոչ մեկ չուզում, ստեց էտա։ Ապա չենք ուզում էտա։ Չէ, ժամ 3-ին չստա, մնանք 3-ից հետո ենք մարդ պետարան։ Լավ, 3-ին չէ մարդ պետարան խոսացե։ Որ կամակի դու խոսա, հիմա մենք։ Ոչ թե մարդ պետարան խոսան։ Ճիշտ է, մենակ մի բանա, քննարկումից հետո եթե ինչ որ որոշում կայացվի, ճանապարհը բացվի, չէ՞, ուրեմն ճանապարհը չի բացվելու։ Մեր իրավունքն է, մենք մեր իրավունքը պաշտպանում ենք նման ձևով, որովհետև բոլոր ձևերը փորձել ենք ու ոչինչ չի ստացվել։ Մենակ էտի աշխատել վերջում, ինչո՞ւ։ Ոչինչ չի ստացվել։ Սենց քաղաքավարի համոզել են ժողովրդին, սենց քաղաքավարի խապել են ժողովրդին, դուք չի։ Գորգոր բարեն ասում եմ, մեր եղածիկը չեն հարցում։ Դե մարդը մեկը կրթություն ունի, մեկը կրթություն չունի, ասենք քաղաքավարի խոսքը մարդը չի ասում։ Հասկանում եմ, ազի բացա բացի։ Ինչ չի ասում։ Պավել ախպեր։ Պավել ջան, ժամը 3-ը գա։ Ստիս մի անգամ ճիշտ ենք Մարս Պետրան, չէ՞։ Ոնց եկան ու ձևով կային ենք, եթե մեր արդին լուծում կտա։ Չէ, չէ, չի բասում։ Չի բասում ճանապարհ։ Կներեք, էլի մի հատ հարց։ Մենք չենք օրենսդրել երթևեկությունը։ Այսօր ճանցող ճանապարհն է բացել։ Ուղղակի էսի մեզ պետք է։ Կարան բոլորը։ Էս հարցը բացել եք, որտեղ հարցը լսի չի լինի։ Էս անելի մասը սա չէ, որտեղ հարցը լսի։ Ոչ։ Գնարկումից հետո նոր բաց։ Սես լավ։ Սես թոմը լավ չէ։ Հարցը դրաններ չի։ Իսկ եթե բոլոր հարցերը քննարկվեն։ Գնացեք քննարկեք ախպեր։ Հիմա ժողովուրդը պատասխան ուզում է։ Հիմի մնում եք միջև իրիքը։ Գրկած ասում եմ, գրկած իրաց կողմից իրաց գործողությունը մի կատարածումն է, օգտվել այսինքն ժողովրդի քրտենքից, որ ով որ այսօր իրա պատը շարում է, այսքան խնդիրները լսելով իրա փորձում արդարացնի, նա էլ է նրա հետ թալանի մասնակցել։ Այս գյուղը բերել է այս եզրակայությունը, այս վիճակը սա եղել է մեր գյուղ արաբուսը 32 գյուղի մեջի ամենահարուստ գյուղը, իսկ հիմա գտնվում է աղքատության ամենածածր շեմի վրա։ Պաճառով է 16 տարվա գյուղապետը։ Ոչ մի գյուղում նման բյուջե չկա, ոնց որ մեր գյուղում է, ու ոչ մի բան նա չի արել։ Խոսքը նման 100 քանի միլիոն դրամանոց բյուջե է ասում։ Ես պիտի անեմ, ես ինչ անեմ, գյուղապետն է։ Բոլորը մտածել են իրանց շահի, իրանց դակարը։ Ժորդ, մի ժամը ասել են ժամը 3-ին Մարս պետարան։ Հիմա գնալու եք Մարս պետարան, եթե չբավարարվի ձեր պահանջը, ձեր հետակա քայլն եմ։ Նույնը։ Նույնը ավելի մասշտաբով, որ չգան ասեն 7% է։ Ախեր երեխեքով քայլասկե կոսկրանիկով։ 7% ասել են դոնիկի սյուքը։ Դեռ ոնց կբրծեցը դուք։ Սա այն իրանց ասած ձերի ժամը 7% են մեջ բերում։ Այս 7-ը դառնալու 97%։ Ո՞տո հասկանա, որ իրանք այդտեղ ընդհանրապես բան չունենան։ Պարոն Շաբ, եթե պատասխան տան, իրանք շատ ինքնասեր տղա է, կայնած որ լուրջ կոնկրետ մեր քայլերը ամեն ինչ հերթականությամբ անելու են։ Դե ոչ մի քան իմաստ խոսք։ Ես արդարության կողմ եմ։ Քնքի տղա տալի, ասում ես քան մարդ ու դնի։ Նա վստահ չի, որտեվ ընտրա կաշալքը բարձրաց, լցած։ Իրապես դա ոչ։ Դու տեսա Արամուսի ամբողջ իշխանը հավաքած։ Ո՞տարպես աշխատանքի սախկես։ Ես ձեր հաշվարկը քանի օր գնա։ Ես արի հաշվարկը չասեմ։ Ես մենակ գիտեմ, գյուղ կանգնի գերանը կոտրի։ 180-ով։ Ու մենք գյուղը ուզում ենք գերանը կոտրի։ 200 ռոկի կա։ Մարդիկ չգիտեն էլը։ 200 ռոկի լսի, լսի։ Դաշտերով, մաշտերով։ 200 ռոկի յուրաքանչյուր տնից մի օկի այդ է։ Եթե բաժանում ես բազապատկում ես յուրաքանչյուր տնից 3-4 օկի, 800 ձայն մենակ էս մի ժամանակ չէ։ Եթե դրուսուն 800-900 ձայն մենակ ստեկար։ Հələ չաշված հələ որով չի մանում։ Ասեք ոչ կարա տրիվին անորից կրկին անգամ ժողապետ։ Դրա համար եմ ասում, թող եթե վստա իր հաղթանակի վրա, վստա որ գյուղի մեծամասնություն իր կողմը, թող հրաժարական տա, նոր արտահերտ ընդրուսում։ Որտե՞ղ պարադակա Բաբուկյան դե կոշտացել է Մարդուկին։ Չանաղար Տիկյան գիտի ոչ կարա հրաժարական տա։ Թափանները լցած պետք է մնան, չէ՞։ Այո։
ինչ կազմակերպել արել չի որ օրերա ընդամենը եղել է կես ժամ խնդիր ուղի արդեն նակագումեր ջիպավտո տեսը հապես սրանք թողեք մի հատ լավ խոսք ասում է պատիս կավ չտեսավ ճակատիս կավ տեսավ էս ասում եմ խանդի տարած ախնամերը դա մեծ ասեմ մանկությունը գիտեք իր ապրելակերպել գիտեք իր հնարավորությունները գիտացե ինչ ծիճա դարձել ով այն ծիճ դարձել ծորանի դաշտերը դարձել համայ տվել են հանքերի ոչ իմ հետ դա հերը դիզաս փող ճունեցեմ որ ինձ լավ ասում ոչ Այսօր ինչ ստեղծելա գյուղի համագի բուջեով այլ կստեղծի։ Իր հնարավորությունը լանած է։ Տարին 2 անգամ այդ Եվրոպաները հանգստանում է։ Գյուղապետի աշխատավարը 120,000 դրամ է, 200,000 դրամ է։ Այդ ոչ կարող է գյուղապետը հնարավորություն ստեղծել։ Տարեկան 2 անգամ այդ Այդ երկրներ արտասանը երկրներ հանգստանալու։ Հնարավորություն։ Այդ ուրիշ բուջեով է գալիս։ Ես 100 տարի աշխատել եմ, չեմ կարող ջերմուկ եթան։